Դիլիջանը միջազգային հյուրանոցային բրենդների ու տուրիստների ուշադրության կենտրոնում։ Այո, այո, վերջին տարիներին տնտեսական աճն ու տուրիզմի զարգացումը սկսել են իրենց դրական ստվերը գցել նաև Հայաստանի փոքր քաղաքների վրա, որոնք հավակնում են հայտնվել մեծ աշխարհի ու բազմաթիվ զբոսաշրջիկների ուշադրության կենտրոնում։ Շատ ուրախ եմ ձեզ ողջունելու Երևանում, շատ ուրախ։ Զբոսաշրջության կոմիտեի նախագահ Լուսինե Գևորգյանը ողջունեց Marriott International ընկերության մուտքը Դիլիջան և համոզմունք հայտնեց, որ բրենդն իր հետ Հայաստան Դիլիջան կբերի բազմաթիվ զբոսաշրջիկների, որոնք գնահատում են որակյալ ծառայությունները, հարմարավետությունը։ Marriott-ի հեղինակությունը լավագույններից մեկն է աշխարհում, որպես հյուրանոցային, ցանցային հյուրանոցային բիզնես և ցանկացած Marriott-ի ցանկացած բրենդի մուտքը Հայաստան ողջունելի է, իսկ AC-ն նորություն է մեզ համար և կարծում եմ նա իր հետ կբերի իր հետևորդներին, այս բրենդի սիրահարներին։ Պարզ բլուր բնակելի և հյուրանոցային համալիրը կառուցվում է Դիլիջանի ամենատեսանելի ու բարձրադիր վայրում։ Համալիրը ներառում է 6 շենք, որոնցում տեղակայված են միջազգային Marriott AC հյուրանոցը և բնակարաններ՝ նախատեսված անձնական օգտագործման կամ կառավարման տրամադրելու համար։ Marriott International միջազգային ընկերության փոխնախագահ Իվան Կիսիևը նկատեց, երբ առաջին անգամ ծանոթացել են պրոյեկտի հետ, հասկացել են ոչ սովորական պատմություն է և այն պետք է կառուցապատողի հետ համատեղ կյանքի կոչեն։ Рынок Армении в Дилижане, в частности. Դիլիջանում հայկական շուկան այնպիսին է, որ մենք այնտեղ դեռևս չենք կարող ներդրում ունենալ լյուքս դասի ենթակառուցվածքներում, սակայն Պարզ բլուր պրոյեկտը այլ պատմություն էր, շատ տարբերվող, սովորական հերթական պրոյեկտ չէր, և հենց այդ մտորումը մեզ դրդեց գնալ համագործակցության կառուցապատողների հետ։ Օրերս Ալեքսանդր հյուրանոցում պրոյեկտը կյանքի կոչելու նպատակով համագործակցության պայմանագիր կնքվեց Müller և Marriott International ընկերությունների միջև։ Müller ընկերության ներկայացուցիչ, Դիլիջանում կառուցվող Պարզ բլուր նախագծի նախաձեռնող և կառուցապատող Ակին Պողոսյանի խոսքով, իրենց նպատակը եղել է աշխարհում Դիլիջանն ավելի ներկայացված ու տեսանելի դարձնելը, և հենց այդ նպատակով են հրավիրել միջազգային բրենդին՝ Marriott International-ին։ И таким образом мы выбрали сам этот бренд. Մենք ընտրեցինք այս բրենդը և այսօր արդեն վկա եղանք համագործակցության ստորագրման հանգամանքին։ Շուտով պրոյեկտը կյանքի կկոչվի։ Մշակվել է բավականին բարդ ճարտարապետական լուծում, որը դարձավ նախագծի կարևոր բաղադրիչը։ Ի դեպ, Պարզ բլուր նախագիծը գտնվում է Դիլիջանի ամենաունիկալ դիրքում։ Կարծում ենք, Դիլիջանը Հայաստանի ամենասիրուն քաղաքներից է, և հենց այդ նպատակով նախագծում ներգրավել ենք նաև միջազգային բրենդ՝ քաղաքի ճանաչելիությունը ամբողջ աշխարհով մեկ բարձրացնելու համար։ Представить миру. Նկատենք, որ Պարզ բլուրի նախագծումն իրականացվել է ժամանակակից ճարտարապետական և ինժեներական լուծումների հիման վրա, ապահովելով բարձր էներգոարդյունավետություն և խելացի կառավարման համակարգեր։ Այստեղ մեկտեղվում են տեխնոլոգիան և բնությունը, ստեղծելով հարմարավետ, անվտանգ և երկարաժամկետ արժեք ստեղծող բնակավայր։ Համալիրի շինարարական աշխատանքները արդեն մեկնարկել են, այն պատրաստ կլինի 2 տարուց։